Ողջույն, լավ մարդիկ, բարի մարդիկ, այլանդակները շատանում են գնալով։ Ոնց է նոր դրոշը։ Էս Իպանամատը Փաշինյանը փոխում է, չէ՞ սաղ։ Երկու խոսք ուզում էի ասել էլի ընտրությունների մասին Գյումրիում, որ կոչ եմ անում չմասնակցել, մի ինչքան կարելի է, բայց մի երկու բան ասեմ էլ այս երկրի մասին, որտեղ գտնվում եմ։ Ուրեմն այնքան այլանդակ երկիր է, սա այնքան է բողոքում, օրինակ даже այս կուրիերներ, բաները, Գլոբո, այդ առաքիչները գողանում էին, պատկերացնում եք, ուտելիքները, տեղ չէին հասցնում, մինչև որ կաֆեները սկսեցին արդեն լավ փաթեթավորել, ասենց այլանդակ տեղ է, բայց մինիմալ, ստե թոշակը գիտեք ինչքան է։ 500 եվրո։ Շատ այլանդակ տեղ է, ստե այնքան են դժգոհում, մենակ հո ես չեմ։ Դրսից արտասահմանցիները, եվրոպացիները գալիս են, շատ են դժգոհում, մի րոպե գրում, հա։ Բայց ստացվում է, որ հայերը ավելի ախմախ են։ Ուրեմն ինչքան կարելի է։ Ուրեմն ինչքան է թոշակը Հայաստանում։ Ստե այդքան թալանում, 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 ոչխարների նման էլի գնալու են մասնակցել ընտրություններին։ Չես գնում։ Եթե դու գնում ես ընտրությունների, կապ չունի ինչ ընտրությունն է, մասնակցելու, դա արդեն դա նշանակում է արդեն դու լեգիտիմացնում ես, այսինքն դու համաձայն ես, որ դա ընտրություն ա։ Այս Վարդան Ղուկասյանը, նախկին Գյումրիի քաղաքապետը, չի ասի լավ թեկնածու է, ուղղակի սրանց ֆոնի վրա, այս այլանդակների ֆոնի վրա ես կարող եմ ինչ թվալ։ Ինքն էլ է շատ ավել պակաս բաներ ստից խոսում։ Մեկ ասում է Լևոնը եկան, բանը, Լևոն Պետրոսյան, բանը, նրանք եկան, փլուզեցին տնտեսությունը եւ այլն, եւ այլն։ Մեկ էլ ասում է, ես հարգում եմ այս Հրանտ Բագրատյանի, այ ղախպայ, չհասկացա։ Հիմա դու ո՞րն ես ասում, դու քեզ ինքդ քեզ հակասում ես։ Ես կոչ եմ անում հերթական անգամ չգնալ։ Հիմա Փաշինյանը այն ղախպեն, որը միտումնավոր այսքան չարիք բերեց, ինքը կանի, լցոնները կանի, ամեն ինչն կանի, ինչ պետք է անեն, դժգոհ մասսան, ինչ է, պետք է դուրս գաք բարիկադների, դե դու, այսինքն առիթ է պետք, հա, դուրս գալու։ Գյումրիի ընտրությունները խի քիչ առիթ արեց այդ ղախպի տղա Փաշինյանը։ Ես իմ կոչը արեցի հերթական անգամ, ինչ ասեմ, իսկ այս ղախպա մուսրի կողմնակիցների ես հեսա նկարելու եմ ղախպեք։ Ձեզ սաղին սիկտիրան դեպորտացնեմ ղախպի ծնունդներ։ Դուք են պլինտուսից էլ անես ցածր եք, որ նախ ոնց եք հայտնվել Միացյալ Նահանգներում, ոնց եք հայտնվել։ Գնացել եք կզել եք էլի դեսպանը, ես այդ դեսպանատանը սաղ որ փակում եմ Ամերիկայի։ Դու գնացել ղախպի ծնունդներ։ Ինչ ուրոդեր, ես էլ ձեր կանադառնա ձեր սաղի սիկտիրեն դեպորտացնելու եմ։ Մերեք։